Բայց այդ պարկը ինչ-որ որ բերած կառավատն է։ Տեր Վարդանյան։ Իսկ հետո Հակոբյանի սոմը սուդա է։ Սուսը։ Մի հատ վեր կաց կանգնի, զինվոր։ Դա ավելի Վարդանյան, վախեցա։ Հազիվ էր աչքս կպել։ Ես չհասկացա, խմած ես։ Վեր կաց կանգնի, ասում, քանի քացուշկա չեմ գցել։ Դա ավելի Վարդանյան, ախր ես ինչ ձև ես անում։ Որ ես դու լրիվ ես ցնդել, այ ախմախ։ Ես ի՞նչ է քո վիճակ, ես ոնց ես խոսում հետս։ Վարդանյան ջան, բա չգիտեիր։ Ինչ չգիտեի, արա։ Բա չգիտես, որ զորամասում հիմա ես եմ։ Չեն ասել քեզ այդ մասին։ Արա, ես դու լրիվ ես ապուշացել, արա։ Կարգին տղա էիր։ Էս ի՞նչ է վիճակը, դե ոնց ես խոսում հետս։ Էս ո՞վ է քո ուղեղը սենց զիբիլ լցրել, արա։ Ուպոր լյոժա։ Լավ, էլի Վարդանյան, ախր տղեկը ի՞նչ կմտածեն։ Արա, ո՞վ է քո ուղեղը սենց հիմարություն լցրել, ասի։ Ուպոր լյոժա, ասում եմ։ Ախր ամոթ է, Վարդանյան։ Ես քեզ էս ամոթ ցույց կտամ, արա, Վարդանյանին դեռ ոչ ոք սենց չէր պատասխանել։ Ու դրա համար դու կպատժվես։ Ուպոր լյոժա։ Ախր Երկու։ Որս անեմ, արա։ Երեք։ Վարդանյան, արտուրիս ես։ Վեց։ Ով ես դու։